Ավետիսյանների փրկված փոքրիկը 6-ամսական Սերյոժան վիրահատվել է հունվարի 16-ին ժամը 14-ին։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունում Հայաստանի եւ արտերկրից հրավիրված առաջատար մասնագետների մասնակցությամբ կայացել են լայնված կոնսիլիում։ Հեռախոսի միջոցով կապ է հաստատվել Միացյալ Նահանգների Քլիվլենդի, Իսրայելի, Գերմանիայի, Ֆրայբուրգի, Մոսկվայի, Սանկտ Պետերբուրգի եւ աշխարհի լավագույն կլինիկաների մասնագետների հետ, կյանքին սպառնացող բարդությունները, ինչպես նաեւ երեխայի հետագա խորը հաշմանդամության վտանգը կանխարգելելու նպատակով մասնագետները համատեղ որոշում են կայացրել գլխուղեղի փորոքների վիրաբուժական միջամտության միջոցով կատարել դրենավորում։ Վիրահատությունը հայաստանյան մասնագետների հետ կատարել են նյարդավիրաբուժ պրոֆեսոր Սանկտ Պետերբուրգի Պոլենովի անվան նյարդավիրաբուժության գիտահետազոտական ինստիտուտի մանկական կլինիկայի ղեկավար Վիլյամ Խաչատրյանը։ Մինչ վիրահատությունն իրականացվել են անհրաժեշտ բոլոր հետազոտությունները հաշվի առնելով, որ այն հնարավորություն կընձեռվի կախարգելել կյանքին սպառնացող հնարավոր բարդությունների զարգացումը, որոնց միտումները կլինիկորեն դեռևս առկա չեն, սակայն մասնագետ գետների կարծիքով կարող են ձևավորվել կար ժամանակահատվածում։ Վիրահատությունը բարեհաջող է անցել, տևել է 20 րոպե, երեխան այժմ գտնվում է մանկական վերակենդանացման բաժանմունքում, վիճակը շարունակում է մնալ կայուն ծանր։ Ունենք մեկ բազմաօրգանային անբավարարություն, եւ որը ախտահարեց հիմնական այսպիսի պարամետրները, մենք կարողացանք ստաբիլացնել, բայց գլխուղեղի վնասման եւ այդ կիպոքսիայի եւ հարյան շրջանառության խանգարումները բավականին երկար եւ համապատասխան իրենց օրինաչափություն ունեցող զարգացում են։ Երեխայի մոտ ուղեղի մեջ գտնվող այդ լիկվորի հեղուկի շրջանառությունը խանգարվել է եւ կոմպլեքս դեորայքային բուժումը բավարար չի։ Հեղուկը սկսում է կուտակվել գլխուղեղի խորոչներում, որը բերում է բարձր ներուղեղային ճնշման եւ որը կարող է ավելի սաստկացնել այն ուղեղի արյան շրջանառության, ուղեղի սնման պրոցեսները եւ կյանքի վտանգ սպառնել եւ նաեւ հիմք հանդիսանալ ապագայում բարով խելովես վիճակի դուրս գալու պարագաներում հաշմանդամության, ծանր հաշմանդամության, այսինքն ուղեղի անվերադարձ ծանր լուրջ փոփոխությունների, որպեսզի կանխվեն հետագա զարգացող այդ բարդությունները, որոշվեց կատարվել այդ դրենավորումը։ Խորոչի ինքը իրանից բարդ վիրահատություն չի, այսինքն փոքր կտրվածքով գլխի վրա անցքի ստեղծում եւ խողովակ է դրվում այդ փորոքի մեջ, որպեսզի այդ բարձր ճնշման հեղուկը դուրս բերվի, միջև որ ուղեղի նորմալ այս շրջանառությունը բարելավվի։